2 հանդիպում, ահա հիմա կմրցեն Վանը եւ Նոան, բաց խաղ, եւ Նոան նաեւ հանդիպումներ է ունենալու կոնֆերենցիաների լիգայում, քանի կարեւոր ֆուտբոլիստների բացակայության պատճառով կային վնասվածքներ, բայց նրանցից մի քանիսը վերադարձել են։ Խաղը սկսված է գնդակով Վանն է, Վանի դարպասը պաշտպանում է Դանիոյին, Յակոլիշ եզրից փոխանցում, Հելդեր եւ Բոկովը փրկում է Ասոյանին, Գրանադո եւ Համբարձումյանը գնդակը հեռան, Գրանադո փոխանցում, հեռացված է գնդակը, Դաշյանը շարունակեց, արված ընթացքից կատարում է, մնաց անկյունային է իրացնում, փոխանցում Մուլա Հուսեյնովիչը շարունակի հանդիպումը։ Բենիկ Հովհաննիսյան, սա ավելի շատ հարված էր, գնդակը դիպավ Այասին, Հովհաննիսյանը նահանջում է, Այասն էլ պայքարում է մինչև վերջ, սայթաքեց Հովհաննիսյանը, Մաթեուս Այաս, Հելդեր եւ կարողանում է, շատ արագ է գնդակը խաղարկում Նոան, Թորարինսոն, փոխանցում դեպի, փոխանցում Գոնսալո Սիլվային, որը մնացել է մրցակցի կիսադաշտում, Այաս Հայաստանի հավաքականում։ Թորարինսոն հարված եւ հենց Համբարձումյանը մի քանի տարբերակ փորձեց Սանդրո Պերկովիչը, Հելդեր, Հելդեր հարված, կողը Համբարձումյան, Այասը մոտեցավ, լավ նկատեց Նարդին Մուլա Հուսեյնովիչին, Հելդեր եւ նորից Բոկով։ Խաղից դուրս վիճակ կար այդուհանդերձ հենց ցածրից փոխանցումներով, Էրիկի։ Սեդրիկ, շատ լավ խաղաց Սեդրիկը, փոխանցում Գոնսալո Սիլվան է գնդակի ճանապարհին կանգնում։ Սեդրիկի փոխանցումը անհաջող էր, իսկ Էրիկի փոխանցումը Սեդրիկին հրաշալի պարզապես։ Հնարավոր է լավագույնն է Վանի կազմում այս մրցաշրջանի առաջին հատվածում Էրիկին։ Ժոտա։ Գրանադո որոշում է հարվածել Ջեֆերսոն Գրանադո։ Մաթեուս Այաս ձախով փոխանցում դեպի Մուլա Հուսեյնովիչը, Հելդեր, Նարդին Մուլա Հուսեյնովիչ լավ չկասեցրեց գնդակը։ Նրան դեռևս հարմար փոխանցում չեն կատարել Համբարձումյան եւ Բոկովն է ռիսկային որոշում կայացնում Մուլա Հուսեյնովիչ, Հելդեր փոխանցում եւ Հայաստանի գավաթակիր։ Հելդեր կրնկով փոխանցում եկավ Մաթեուս Այասը եւ անկյունային վաստակեց։ Գույնս դրսևորել։ Փոխանցում եւ ընկել է Մուրադյանը։ Արիսոն։ Օդային փոխանցում, արված, շեղ է ստացել, ազդեցություն ունենում է թիմի ելույթների վրա։ Հելդեր, Հելդեր, փոխանցումը կատարեց եւ կրկին Կաուա Ֆերեյրա, ինչպես ապահովագրում իր թիմակիցներին Ֆերեյրան։ Ժամանակին մասնակցել է Եվրոպա լիգայի խմբային փուլին, Կաֆե, Ժոտա եւ Տիմոտի Ֆայոլու։ Գրանադո, հարված Գրանադոյից, մեծ ուժերով գնացել է առաջ, Նոան Թորարինսոն, Այաս, բարձր էր հարվածը։ Հելդեր, հարված, Դանիլ կաչ տվեց կենտրոնով, գրոհը փոխանցում կատարվեց աջ, Համբարձումյան, Հելդեր, կեսում, երբ Վանը վտանգավոր գրոհ էր կազմակերպել, Ֆոֆանա, ինչպիսի Ֆայոլուն փոխանցեց առաջ, այստեղ Մնացականյանն է, Գրանադո, Ջեֆերսոն Գրանադո, շեղ է հարվածը, հարվածում Նոայի ֆուտբոլիստները փորձում են եզրեր տեղափոխել եւ այսպես փոխանցել Նարդին Մուլա Հուսեյնովիչ, որ եղանակ գտնել։ Հիմա Համբարձումյանն է գոտում, հիմա օրինակ ազատ է, բայց Համբարձումյանը փոխանցեց Հելդերին, որը վաստակում է անկյունային, այո, վաստպեզի Բոկովին չխանգարի։ Թորարինսոն եւ մի փոքր շեղ է ստացվում հարվածը, ժվեց եւ փոխանցեց Հելդերին, ամեն ինչ հավուր պատշաճի արեց Հելդեր, Համբարձումյան, փոխանցում եւ բրազիլական համեմունք էր Fastex Premier Լիգայում, Կաֆե եւ Հելդեր, Մուլա Հուսեյնովիչ, Գրանադո, շարունակվում է, Դաշյանն է հարվածում ձախ, կենտրոնական ենթահարձակվողն է, Ֆոֆանան գնաց աջ եզր եւ աջից էլ հարվածում է կրկին Բոկով, Խամոյան, Գրգիչ, Մուլա Հուսեյնովիչ շրջվեց ու հարվածեց, բայց խանգարեց։ Քիչ էր մնում գոլով ավարտվեց։ Թորարիսոնը փոխանցում է, Բոկովը առաջ եկավ եւ աֆե։ Գնդակը կրկին Նոայի մոտ է, Համբարձումյանը փոխանցեց դեպի Մուլա։ Ձախով փոխանցում է, ուժեղ էր, չհասավ Մուլա Հուսեյնովիչին, Օշիմա, Բոկո, Թորարիսոն, հարված, շեղ է ընթանում գնդակը։ Քիչը գնաց դեպի գնդակը եւ ստացավ գնդակը։ Խորվաթը, Համբարձումյան, Մուլա Հուսեյնովիչ պայքարեց Բոկո թիմին այն պահին, երբ փոխարինվեց։ Ֆոֆանա, Համբարձումյան, փոխանցում եզրից։ Գնդակն Գրգիչ, Գրգիչ, Ֆոֆանա, Ֆոֆանա, Գրգիչ, փոխանցում եւ հարվածեց Մուլա։ Դրվագ է, վառ համակարգը կարող է միջամտել, փոխանցում առաջ Սիլվանը, հեռացնում գնդակը, մնացակ փոխանցում, կրկին Մկոյան, Գոնսալո Սիլվա եւ Բոկով։ Դադարներն ավելի երկար էին, Պերեյրա, Մանուկյան, Մանուկյան, բայց վատ է եզրափակում Սեդրիկ Մանուկյան, Ֆոֆանան է հեռացնում գնդակը, խաղից դուրս է եղել, առջևում բկմայդը, հետաձգված խաղն է, հետո արդեն երկու խաղ կոնֆերենցիաների լիգայում Ալեն Գրգիչ, Ալեն Գրգիչ, բարձր է հարվածում, անդրադարձ չի եղել ըստ մրցավարի։ Սիլվան էլ վերածվել է հարձակվողի, Թորարիսոն եւ Դանիլա Բոկով։